Պարոն փոխնախարար, մի այսպեսի հարց ունեմ, իսկ աշխատանքային գրքույկների թվայնացման գործընթաց արդյոք արդեն սկսել եք և արդյոք դա ավելի չի հեշտացնի և համալիր գործողություն չի լինի և աշխատանքային գրքույկների թվայնացումը և միևնույն ժամանակ աշխատանքային պայմանագրերի և ավելի դյուրին չի դարձնի մարդկանց կյանքը? Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Աշխատանքային գրքույկների թվայնացման պրոցեսը իրականացվում է, իրանք տարբեր գործընթացներ են, մեկը արձանագրում է նախկին իրականացված աշխատանքային փորձի մասին, սա արդեն հնարավորություն է տալու այս նախագծով ապագայի համար ոչ արդեն կարիքն է չկա թվային աշխատանքային գրքույկները ունենալու, սա ավելի դուր իրականացնի, բնականը դա ավելի շուտ հետագայում հնարավորություն կտա քաղաքացին ապացուցելու կամ ապացուցելու խնդիր չունենալու իրանց ստաժի և կենսաթոշակ ստանալու հարցում, բայց իրանք զուգահեռ պրոցեսներ են և մեկը մյուսին համալրող իսկապես։